Սիրելի ժողովուրդ, Հայաստանի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, նախ եւ առաջ ես ցանկանում եմ իմ երախտագիտությունը հայտնել Հայ ազգային կոնգրեսին այս որոշման համար, այս վստահության համար։ Ես դա ընդունում եմ երախտագիտությամբ եւ պատրաստակամությամբ միասնաբար գնալ դեպի հաղթանակ։ Եւ դա պիտի լինի ոչ թե Հայ ազգային կոնգրեսի հաղթանակը միայն, այլ պիտի լինի մեր ամբողջ ժողովրդի հաղթանակը։ Հայաստանը հիմա գտնվում է շատ փոթորկալից մի աշխարհաքաղաքական միջավայրի մեջ, որը շատ լուրջ սպառնալիքներ է ներկայացնում մեր պետականության համար։ Հայաստանը կանգնած է շատ լուրջ մարտահրավերների առջև, բայց Հայաստանի դիրքը ծանրանում է ոչ միայն այն պատճառով, որ մենք ունենք այդ աշխարհաքաղաքական հակամարտությունների կուտակված այդ սպառնալիքները, որոնք կախվել են մեր ազգի վրա, բայց մենք նաև ցավոք սրտի այս պատմական ժամանակաշրջանում ունենք ներքին մի սպառնալիք, ի դեմս այսօր գործող ռեժիմի եւ նրա պարագլխի Նիկոլ Փաշինյանի, որովհետեւ այդ իշխանությունը իր գործողություններով միայն ավելի է ահագնացնում բոլոր այն մարտահրավերները եւ սպառնալիքները, որոնք հավաքվել են մեր ժողովրդի վրա։ Նիկոլ Փաշինյանի արդեն երևի 8 տարվա, 7.5-8 տարվա կառավարման ժամանակ Հայաստանը իր իսկ սխալ եւ անտգետ, ապաշնորհ, որոշ դեպքերում նաև ես կարող եմ համաձայնվել դավաճանական ընտրությունների պատճառով հայտնվել է եւ ունեցել է Ադրբեջանի հետ արդեն 10 ռազմական բախում։ Այդ բախումների արդյունքում, որոնք, ասում եմ, տեղի են ունեցել միայն այն պատճառով, որ Նիկոլ Փաշինյանը մերժել է 2019 թվականի նպաստավոր, հայանպաստ, այո, պլանը, որ առաջարկվել էր մեր լավագույն դաշնակիցների կողմից, նկատի ունեմ Միացյալ Նահանգները, Ֆրանսիան եւ Ռուսաստանը, ըստ էության խարխլելով նրանց դերը որպես միջնորդի եւ որպես Ադրբեջանի ագրեսիայի զսպողի, ինչի հետևանքով մենք հայտնվել ենք այս կործանարար ընթացքի մեջ, կորցրել ենք Արցախը, կորցրել ենք 5000 թանկարժեք կյանք, մեր զինվորների կյանքերը, կորցրել ենք Հայաստանի ռազմավարական նշանակություն ունեցող ինքնիշխան տարածքներ, բարձունքներ, գտնվում ենք նաև Զանգեզուրի միջանցքի կորստի գործընթացի մեջ, բայց այս ամենը, չնայած Նիկոլ Փաշինյանը հիմա փորձում է մեզ ներկայացնել, որ ինքը այլևս սթափվել է, որ հիմա արդեն փոխվել են նրա պատկերացումները հայրենասիրական մոդելի մասին եւ այլն եւ այլն, այս ամենը կարծես վերջ չունի, որովհետեւ մենք հիմա գտնվում ենք այսպես կոչված սողացող կապիտուլյացիայի իրավիճակի մեջ, երբ որ Ադրբեջանը ամեն օր նորանոր պահանջներ է դնում մեր առաջ եւ այդ պահանջների իրականացման վերջը չի երևում։ Դա վերաբերվում է եւ անկլավների վերադարձին, դա վերաբերվում է Զանգեզուրի միջանցքի այնպիսի իրականացմանը, որը հարված է հասցնելու մեր ինքնիշխանությանը, դա վերաբերվում է 300,000 ադրբեջանցիների վերադարձի պահանջին, դա վերաբերվում է անգամ մեր ներքին գործերի մեջ խառնվելուն, սահմանադրական փոփոխություններ կատարելու, որոնք հաճո կլինեն Ալիևի քիմքին, կատարելու նաև ներքաղաքական ինչ որ գործողություններ, օրինակի համար հարձակումներ հայ առաքելական Սուրբ Եկեղեցու վրա։ Այս պրոցեսին վերջը չի երևում։ Եվ այնուամենայնիվ, չնայած Փաշինյանը գնում է արդեն բոլոր զիջումների, կարևորագույն փաստը, որ պետք է նշենք, հետևյալն է. խաղաղություն այդպես էլ հաստատված չի։ Մենք մինչև հիմա չունենք Ադրբեջանի ստորագրությունը խաղաղության պայմանագրի տակ։ Հայաստանը իսկապես կանգնած է մի սպառնալիքի առջև, որը ես կկոչեի ադրբեջանիզացիա, ընդ որում և արտաքին առումով, այսինքն, որ Հայաստանը գնալով դառնում է Ադրբեջանի ինչ-որ մի ենթակա, մի վասալային պետություն, այնպես է նաև ներքին առումով, որովհետև կարծես այն բարքերը, որոնք տիրում են ավտորիտար Ադրբեջանում, այսօր կամաց-կամաց աստիճանաբար փոխանցվում են նաև մեր ներքաղաքական կյանք։